Արգաժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ներկայացվում է պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրի մասին օրենքում լրացում եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը, որի ընդունումը պայմանավորված է վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոն, հանրապետական անձավաբուժական կենտրոն եւ Արտենիսի ստոմատոլոգիական պոլիկլինիկա ՓԲ ընկերություններին իրենց գործնեության ուղղությունը փոխելու հնարավորություն ընձեռելու եւ պետական գույքի մասնավորեցման 2017-20 թվականների ծրագրից նևրոզների կլինիկա ՓԲ ընկերությունը հանելու անհրաժեշտությամբ։ Նշեմ, որ վերը նշված բժշկական կենտրոնները այս պահին, բժշկական կենտրոններից այս պահին միայն գործում է վնասվածքաբանության և օրթոպեդիայի գիտական կենտրոնը, որը ներկայիս բժշկագիտության զարգացման պայմաններում մեր ուրեմն տեսլականի մեջ է, այն ներառել բազմապրոֆիլ բժշկական կենտրոններում որպես առանձին ծառայություն։ Նշեմ, որ նևրոզների կլինիկայի գործնեությունը ընդհանուր առմամբ տեղափոխվելու է Ավան հոգեկան առողջության կենտրոն եւ փորձելու ենք դրա շրջանակներում զարգացնել այս ծառայությունը համապարփակ մեկ բժշկական կենտրոնի շրջանակներում, այդ նպատակի համար արդեն իսկ պետության կողմից հատկացվել են ֆինանսական միջոցներ վերանորոգման եւ վերազինման համար, եւ մենք այս ծրագրի արդյունքում կունենանք ավելի որակյալ հասանելի բժշկական օգնություն մեր քաղաքացիների համար։